Գնաճը մեղմելու հնարավորությունները թեմայով խորհրդանական լսումներին։ Թեև խորհրդանական լսումների թեման թանկացումների պատճառներին և գնաճը մեղմելու հնարավորություններին էր վերաբերում, սակայն կառավարության ներկայացուցիչները այսօր ավելի շատ խոսեցին ոչ թե գնաճը մեղմելու քայլերի մասին, այլ փորձեցին ապացուցել, որ թանկացումները իրականում նշանակալի չեն, նոր ակցիզային դրույքաչափերը առանձնապես չեն ավելացնում հարկային բեռը։ Կենտրոնական բանկի նախագահ Արթուր Ջավադյանը հայտարարեց, գնաճը 2017-ին թույլատրելի սահմաններում 2.6% է եղել և հավելեց, հարևան երկրներում գնաճն ավելի բարձր է, Վրաստանում գրեթե 7, իսկ Ադրբեջանում 8%, իսկ թանկացումների մասին անհիմն խոսակցությունները վնասում են հանրությանը։ Դրամավարկային քաղաքականության տեսակետից գնաճը կառավարելի է։ Թերևս գնաճային սպասումները չհիմնավորված դրդապատճառներով ուժգնանում են, որոնք ավելի ծախսատար են դարձնում իրականացող դրամավարկային քաղաքականությունը, իսկ դրանից բխող հասարակության ոչ ռացիոնալ վարկագծից իհարկե կտուժենց հասարակությունը։ Ելքխմբակցությունից Նիկոլ Փաշինյանը հարցրեց, ինչպես է ստացվում, որ միսը, կարակն ու կարտոֆիլը երկնիշ գնաճ են արձանագրում, սակայն պաշտոնապես իշխանությունները միայն 2.6% գնաճն են արձանագրում։ Ընդհանուր առմամբ այս լսումներ իշխանությունին չի համարա կազմակերպել, որպեսզի ասի, որ գնաճ Հայաստանի Հանրապետությունում չկա գնաճ։ Ու եթե ուշադիր լինեք, այդ սկզբան էլ տենց էր, հլը վերնագիրը նայեք, առանձին ապրանքների գների բարձրացման պատճառները, առանձին ապրանքների, այս սովետական միություն, ով է վերնագիրը, դրա հաստատ սովետական միությունում բանի, այդ քաղբյուրոյի հետ կապ ունեցել, հիշում եք, ճիշտ սովետական միությունում ամեն ինչ սովորաբար իդեալական էր, բայց առանձին կոլեկտիվներում, առանձին աշխատակիցների կողմից թույլ էին տրվում առանձին բացթողումներ, որոնք առանձին փոքր պրոբլեմներ էին ստեղծում երկրի համար, իսկ ընդհանուր առմամբ կյանքը ուրախ, ապրուստը ձրի։ Պետեկամուտների կոմիտեի տեղակալ Վախթանգ Միրումյանը փորձեց վստահեցնել, ակցիզային հարկի դրույքաչափերի փոփոխություններն առանձնապես չեն ազդի տնտեսության և քաղաքացիների վրա։ Բենզինը, ըստ Վախթանգ Միրումյանի, արտադրական պրոցեսում առանձնապես չի կիրառվում։ Քաղաքացիների մեծ մասն էլ, հատկապես անապահով խավը, բենզինով մեքենա չի քշում։ Հետևաբար առավել քանակնհայտ է, որ բենզինի ակցիզային հարկի դրույքաչափի ավելացումը շղթայական էֆեկտով վերջնական ապրանքների գների բարձրացման չի կարող հանգեցնել։ Բայց գոնե բացատրությունը այնպեսին տվեք, որպեսզի հասկանանք, որ դուք մտադիր եք մեղմելու իսկապես այս վիճակը, այլ ոչ թե հանդես գալ ասել ամեն ինչ լավ է, հիանալի է, Շվեյցարիայում ենք ապրում։ Սեղմած գազի մասով 1 խորանարդ մետրի համար ավելացված արժեքի հարկի և ակցիզային հարկի բարձրացումը կազմել է 20 դրամ։ Ինչպեսի ազդեցություն դա կարող է ունենալ։ 20 դրամ բարձրացումը վստահությամբ մենք հավասարվել ենք այն մակարդակին, որը ունեինք 2015 թվականին, այս գնի պայմաններում աշխատել է եւ հասարակական տրանսպորտը եւ ձեռավորվել են այդ ժամանակահատվածում գործող ապրանքների գները։ Հետևաբար ասել, որ դրանով պայմանավորված միանշանակ տեղի կունենա տրանսպորտի թանկացում եւ ապրանքների գների բարձրացում, կարծում ենք եւս փաստարկված չէ։ Գազը թանկացումը, ասում եմ, խիղճ պատմություն սարք է, վերադարձել ենք 2015 թվականին։ Հիմա 2000 թվականին էլ ասենք ենթադրենք դրամի փոխարժեքը դոլարի նկատմամբ 500 էլ ա եղել, 500-ից էլ ա ավելացել։ Ուրեմն կարող ենք չանհանգստանալ, միջև ասենք 2015 թվականի մակարդակը մեր երազանքների մակարդակն ա գնաճի, ես չեմ հասկանում։ Ինչ վերաբերում է դիզվառելիքին, ապա այստեղ ակցիզային հարկը նվազեցվել է, սակայն դիզվառելիքը սկսել է հարկվել ավելացված արժեքի հարկով և 380 դրամ արժեցող դիզվառելիքը հարկային փոփոխություններից հետո թանկացել է 60 դրամով։ Սակայն ըստ Միրումյանի այս թանկացումն իրականում շահավետ է բեռնափոխադրողների, հանքարդյունաբերողների և շինարարների համար, նրանք կկարողանան հետ ստանալ ավելացված արժեքի հարկը։ Բացառություն են գյուղացիները, նրանք ավելացված արժեքի հարկ չեն վճարում, ուստի վառելիքը թանկ կգնեն։ Ակնհայտ է, որ փաստերը վկայման են մասին, որ դիզելային վառելիքի հարկումը ավելացված արժեքի հարկով ոչ թե պետք է գնաճ մղել, այլ ճիշտ հակառակը։ Ինքը պարունակում է գնանկում մղելու էական ներուժ։ Գյուղնախարար Իգնատի Առաքելյանը, սակայն, շտապեց բացատրել, դիզվառելիքի թանկացումը լուրջ ազդեցություն չի ունենա գյուղացու վրա, կզգան միայն հացահատի կաճեցնողները, ավելի ուշ իրենք չեն բացառում նաև դիզվառելիքը սուբսիդավորելու հնարավորությունը։ Այստեղ արդեն հարց է գալու, ենք հանդիպելու ենք եւ մթերող ընկերությունների հետ եւ դիմելու ենք իրենց, որ եթե շուկան թանկացել է եւ դա ամբողջ աշխարհում է թանկացել, հետեւաբար ըստեղի մթերման գները պետք է բարձրանան, եթե դրա կարիքը կա։ Բացի դրանից,
արդեն այսօր քննարկվում է դիզ վառելանյութի սուբսիդավորման ծրագիրը։ Թոշակառուների անունից խոսեց միավորման ներկայացուցիչ Ռոլան Դավետիսյանը, ասաց թոշակառուների 70%-ը աղքատը եւ անապահով, իսկ խորհրդարանում տոկոսային աճպարարությամբ են զբաղված։ Իսկապես թոշակառուները ապրելու իրենց կենսական պահանջները բավարարելու լուրջ խնդիրներ ունեն։ Այնքան լուրջ, որ նույնիսկ ազգային ժողովի հարգանժան պատգամավորների հորդորները, որ ծերիշ գործն են մի սուղ կարախ ուտելը կամ արքայավայել խորուրդը, որ եթե ուտելու բան չունեք, կարտոշկա կերեք, մեկը կարտոշկան էլ թանկացավ արդեն։